Հոբարձի համայնքում դպրոցի անվանակոչություն է, հիմնադրմանորից կրթօջախ անուն չուներ։ Գյուղի հասարակությունը պահանջում էր անվանակոչել կրթության բնագավառում մեծ ներդրում ունեցող շուրջ 45 տարի գյուղի 8-ամյա դպրոցը ղեկավարած Աբราհամ Ղուկասյանի անունով, ով նաև հասարակական գործիչ էր։ Պահանջը չանտեսվեց, որոշումը կյանքի կոչվեց։ Դպրոցն այսուհետ կգրի երախտավոր մանկավարժի անունը։ Ես իմ և Հոբարձու միջնակարգ դպրոցի մանկավարժական կոլեկտիվի անունից իմ սրտի երախտագիտության խոսն եմ ասում մեր կառավարությանը, մեր լիազոր մարմիններին, որոնք աջակից դարձան և դպրոցը վերանվանվեց մանկավարժ տնորեն Աբราհամ Ղուկասյանի անունով։ Մենք որպես մանկավարժներ, մենք էլ ենք մեր գնահատված զգում, որովհետև մեծ մանկավարժի հետնորդներն ենք։ Աբราհամ Ղուկասյանը ծնվել և մեծացել է հայրենի գյուղում, ապա ստացել բարձրագույն կրթություն։ Լինելով սրտացավ հայրենասեր, չէր կարող անտարբեր մնալ նաև ժամանակի դժբախտությանը։ Մեծ հայրենականներ սկսվել, պատերազմի առաջին օրից մինչև հաղթանակը եղել է պատերազմի դաշտում, ապա վերադարձել հայրենի գյուղ, ուսերին վերցնելով մանկավարժի ոչ պակաս հայրենանվեր առաքելությունը։ Պատահական չէր, որ դպրոցն ուսուցչի անունով կոչվեց հենց ուսուցչի օրը։ Ամեն ինչ տոնական էր, բոլոր մաղթանքներն ուսուցիչներին էին ուղված։ Աշակերտներն այսուհետ ավելի մեծ պատասխանատվությամբ են հաճախելու դպրոց, հասկանում են մեծ մանկավարժի անունը պարտավոր ցնող է, անպայման սովորելու են լավ, որ հայրենիքին ծառայեն այնպես, ինչպես ծառայեց մեծ մանկավարժը։ Հերմինե Զարմանյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։